Սա չափազանց կարևոր է, լսենք ու տարածենք։ Դե հիմի չի հայտնի, ընկեր, հիմի իրան պետք չի, որ հայտնի։ Այդ ընտրություններից հետո պտենով, եղած ձեներն է չփախնի իրա ձեռը։ Կաշի նայ, երեք ուժն է, քո ճայրագլոր, կաշի միանալու են իրար, բայց հիմի իրանց մեջ, հիմի իրանց մեջ էլ է կռիվ կետը, ինչ հիմար, լիդերի կռիվն է, որ ուժը շատ ձեն տարա։ Էս ձայնագրությունը հրապարակել է հակակոռուպցիոնը, էս ձայնագրությունը արվել է Քոչարյանի շտաբում։ Քոչարյանի շտաբում խոսում են նրա մասին, որ իրանց բառերով ասած Դոդը, Բութ Ծառուկյանը, Քոչարյանը եւ Սամոն միանալու են իրար ընտրություններից հետո։ Սա չափազանց կարեւոր է։ Եթե մինչեւ այս պահը չկար հաստատված նրանց կողմից նմանատիպ բան, ապա հիմա սա առավել քան հստակ է։ Սրա մասին խոսում են իրանց շտաբի պետերը։ Նախ տարածեք այս տեսանյութը, պարտադիր տարածեք այս տեսանյութը, որ չլինի մարդ, որ չիմանա սրա մասին, որ սրանք բոլորը նույնն են ու իրենք իրենց շտաբներում են խոսում սրա մասին։ Երկրորդ, միակ հակաքայլը սրա դեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընտրելն է։ Թույլ չտաս, որ քեզնից գողանան քո երկիրը։ Թույլ չտաս։ Քվեաթերթիկ 16։ Տարածիր տեսանյութը։ Ավելին իմանալու համար հետևեք մեզ։